Սիվարյան քիչ առաջ խորհրդանում Պաշտոնյայի կողմից հնչեց գյուատտեսությունը հարկելու միտք, որը տարանթերցումների արդեն տեղի տվեց, թե ինչպես պետք է հարկվի պարտադիր կամավոր։ Քանի որ հարանայվ ձեր հարցի ժամանակ հնչեց այդ միտքը, դուք կարող եք պարզաբանել ինչի մասին։ Մենք մեր երկրում ունենք լրջագույն խնդիր, 100 հազարավոր մարդիկ աշխատում են գյուղատնտեսության ոլորտում և դա չի գումարվում որպես աշխատանքային ստաժ, ու սա նաև հետագայում չի արտահայտվում իրենց կենսաթոշակի մեջ։ Փոխնախարը ի նկատի ունի այդ սոցիալական համերաշխության սկզբունքը, որ կա, իսկ մարդը պետք է իր ամբողջ կյանքի ընթացքում վճարի սոցիալական վճարներ, որպեսզի հետո էլ կենսաթոշակ ստանա։ Նման ծրագրեր չկա դեռևս կիրառելու։ Ես ինքս անձամբ կողմեմ, որ մենք կարողանանք մեկ այլ ճանապարհ գտնենք կենսաթոշակներ բարձրացնելու այդ գյուղատնտեսության ոլորտում զբաղված մարդկանց, օրինակ դա կապելով գույքահարկի կամ համայնքային այլ վճարումների հետ, այսինքն սուբյեկտը վճարող այդ գումարների դառնա համայնքը, որևէ ճանապարհ այս ուղղությամբ գտնենք, ես գյուղացիների վրա դա չարտարի։ Հա, ուղղակիորեն իրենց վրա չարտահայտվի, կամ միգուցե տարբերակ է նաև կյանքի ապահովագրությունը, որ մարդը ամսական ինչ-որ գումար վճարի, հետո երաշխավորված, որպեսզի բարձր կենսաթոշակ ստանա, այսինքն դեռ քննարկումներ է գնում, ուզում ենք անպայման այս խնդրին լուծում տանք առաջ գա։ Մշտապես նշվել է, որ գյուղատնտեսությունը պետք է արտոնություններ ունենա, չհարկվի։ Հիմա այս նախադասությունը կարծես թե արդեն բուրըն ընդունվեց, որ համասում են չպետք է հարկվի արտոնություն, համել այսպիսի արտահայտություն։ Մեր երկրում գյուղատնտեսությունը ունի ամենաբարձր արտոնությունը, չի հարկվում, զրո դրամ, իսկ սրանց ավել արտոնություն չեմ պատկերացնում, բայց որ այս սեգմենտը մարդկանց, բնակիչների, պետք է նաև ստանան ավելի բարձր կենսաթոշակ, միանշանակ, իսկ մենք պետք է այս լուծումը գտնենք։